Բարևձեզ։ Ողջույն։ Բարևձեզ։ Ինչպե՞ս եք։ Հեքիաթային քիչ առաջ հեքիաթ էինք շփվում։ Շաքե։ Այո։ Մովսիսյան, Իրանից։ Լավ եք։ Հա։ Ես բեմ շատ եմ սիրում։ Դուք երկել եք էլի Շաքե երկել։ Այո։ Երկել եմ, բեմում երկել եմ։ Ու մի տարի էլ վոկալի եմ գնացել, բայց այդտենց լավ վոկալ իմ կարծիքով չէ։ Իսկ ինչպեսի երկեր եք երկել եւ ինչպեսի երկեր սիրում եք Շաքե։ Ժողովրդական երկել եմ, հեղափոխական երկել եմ։ Ու ջազ, ու երկեր pop շատ եմ սիրում։ Եվ սիրում եմ երկել։ Ահա, լավ, ով է ձեր գուրքը ամենաշատ։ Ես գուրքեր չունեմ, որտեվ չեմ հավատում, որ մյդ երկիչ կամ երկչուի կարող է լինի գուրք։ Ես կրապաշ չեմ։ Ես սիրում եմ երկիչի եւ փորձում եմ։ Չէ, հարցի մասը դեր է, շատ է։ Հա, իմանում եմ, չէ, ես չէ, ված չսկաթում։ Ուղղակի ես գուրքեր չունեմ, չեմ սիրում, ասեմ, որ այսինչ երկիչն իմ գուրքն է։ Լավ, ով է ամենաշատ սիրելի երկիչը։ Վիթնի Հյուստոնին եմ շատ սիրում։ Էթա Ջեյմս։ Ու շատ շատ նեգեր, բան էլ։ Okay, երկեք ինչ որ պատրաստել եք։ Արդեն երկենք։ You been on my mind, I go thunder, everything heals myself in time, just thinking of your face, God only knows why it's taken me so long to let my doubts go. You're the only one that I want. I don't know why I'm scared, that I'm an idiot for every feeling, every word, no imagine it all. You never know if you never try to forget your past or simply be mine. Ուտերիմ համար։ Հա։ Իմ համար չէ, չի կարելի անդադար ձանձրանալ էլի, շատ։ Ես շուտ արտահայտվեմ, ասեմ, հա։ Ձանձրացաք։ Հա, շատ։ Հա, դե լավ, ոչինչ։ Ոչինչ, դրա համար այդ ձանձրույթից ճիշտ պատասխանը կլինի ոչ։ Շարունակիր զբաղվել, շարունակիր երկը սիրել քո մեջ, առանց դրանից կուրք սարքելու, բայց այն ինչ որ անում ես ինձ չհուզեց, ոչ։ Շաքե, քանի որ ես էլ կուզենայի շարունակությունը լսել երգիդ, եթե դեմ չեք մնացած անդամներ, մի փոքր հատված լսենք ակապելա։ Ակապելա։ Շարունակությունը։ Չէ, ցանկացած այլ երգ ակապելա, մի հատված երգ։ Դուք վատ եք զգում, ես ստեղ եմ, ուզում եք կգնամ։ Գնա։ Ախա, չեմ անում, այն մարդը, որ անորմալ, անորմալ ստեղ խոսում է, իրան ստեղ պահել եք ու անընդհատ ծկում եք։ Հիմա ես եկել եմ երգեմ։ Բալիկ ջան, ուզում ես ես քեզ համեմատեմ Արթուր Բաղդասարյանի հետ։ Չեմ ուզում ինձ համեմատեք ոչ մեկի հետ։ Եթե նեղանում եք, ես կգնամ, ես խնդիր չունեմ։ Սեսյոն։ Չէ, Շաքե, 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 մի վարքյան։ Մի վարքյան, բալիկ։ Շարունակելով Ավետի խոսքը, Շաքե ջան, եթե դու պետք է համեմատվես քեզանից առաջ մի տղա է, դու նույնքեր կարող ես համեմատվել 1000 հոգու հետ, որ քեզանից առաջ լսել են, եւ մնացած 1000-ը, որ քեզից հետո պետք է գան, համեմատվեն քեզ հետ։ Ինչ դու կարծում ես նույն ձևես երկել ոնց որ ինքը, ու կարծում ես թե մնացածից լավ ես երկել, մնացածից վատ ես երկել, չլսելով մնացած 3-ից կարծիկը։ Այստեղ նստած են 4 տար։ Ես շատ եմ հարգում, բայց ուղակի նեղացա։ Չի կարելի, 4 հոգի տարբեր մարդիկ են նստած, ամեն մեկը կարող են իր կարծիք ունենալ։ Եթե կարող ստադիոնում լինես, միլիոն մարդ լինեն ու դու չկարողանաս բոլորի կարծիքը լսել, չմտածես, որ բոլորը նույն կարծիք ունեն քո մասին։ Չի կարելի տենց, եթե առաջին փուլն է, դու ինչ-որ մի հատ ոչից այդ տիպի կատաղում ես, հետո որ սկսեն մարդիկ փոխխալները ու։ Ոչինչ չէ, կներես խոսքիդ մեջ, ոչինչ չէ։ Ուղղակի այդ ձանձրանալ բառից ես նեղացա։ Դե հնարավոր է կարծիք է ստեղծել, այսինքն մարդիկ գալիս են ու կարծիք են ստեղծում։ Մի հատ ելույթ ունենք, մենք չենք ճանաչում, ոնքո ելույթ ասեմ ձանձրացը։ Չի չենք։
Շաքե ջան, երբ որ դու ամենասկզբից սկսում ես, դու արդեն միանգամից այնպես բանից վատ զգացիր, ես կուրքեր չեմ ստեղծում, կրապաշ չեմ, միանգամից քեզ դրեցի միավորված։ Դրամադրված Շաք։ Արդեն դրամադրված։ Չէ, ես ագրեսիվ չեմ, ուղղակի։ Երևիտ նեղացել եք, որ ես ասել եմ կուրք չեմ սիրում։ Ես կուրք չեմ ասում, ես ուղղակի ասում եմ, որ սիրում եմ այսինքն։ Շաքե, արդեն քեզ լսել ակապելա ինչ որ մի կտոր, ես ինձ թվում է իմաստ ունի, որտեվ դու հիմա մի այլ վիճակի մեջ ես, դժվար թե կարողանաս ինչ-որ բան ներկայացնես, այն ինչ որ ես հասցրեցի լսել այն հատվածում, ունես պոտենցիալ, ունես, երգում ես, ինձ թվաց, որ դու ուղղակի ոչ լրիվ ձայն ես բացում, ավելի շատ կարայիր բացել իրեն վերևի նոտաների, ներքևի նոտաները լավ հնչեղ, սենց գալիս են քո մեջից, իսկ վերևները դու ոնց որ մի տեսակ խեղճանում էիր, ուղղակի ոնց որ միջև վերջ չես բացում, միջև վերջ չես տալի։ Եվ ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Եվս մի բան քեզ հիշեցնել, նոր անցնեմ առաջ, հա, դու վատ ես զգում, որ ժյուրի լինելով Ավետ Բարսեղյանը քո երգը ասաց ձանձրալի, բայց դու ժյուրի չլինելով քո առաջվա մասնակցին ասացին անկապ-անկապ խոսացող։ Այդքան քեզ թույլ տվեցիր, երբ որ դու դրա տեղը ընդհանրապես չունես։ Եթե դու լավ ես երգում, մեկը քո բնավորություն դրան չի փոխում, դու ահավոր վատ բնավորություն ունես։ Միակ բանը, որ պետք է փոխես, բնավորություն է, եթե կփոխես, կշարունակես։ Այս պայծրությամբ ոչ, ոչ, ասա, մի ասա, Ավետ փոխանցում։ Ուզում ասեմ, որ իմ բնավորությունը ստե ինչ չի։ Քես հիմա ուղղակի ես դատեմ երկեցողությամ, որովհետև հույսով եմ, որ մյուս անգամ եթե շանս ունենաս դուրս գալուց, այս տիպի ագրեսիվ դուրս չես գա։ Ես ասում այո։ Շնորհակալություն։ Շաքե, ես ուզում եմ քեզ հիշեցնել, ընդհանրապես բոլոր մասնակիցներին տեղակ պահել, որ ինձ համար կոնկրետ առաջին հերթին մարդկային փոխհարաբերություններն են նախագծի ընթացքում աշխատելու ժամանակ։ Ես խնդրում եմ, որպեսզի դու, եթե անգամ այդպիսի բնավորություն ունես, անպայման տանը մտածես ու սանձես քո բնավորությունը պրոյեկտի շրջանակներում, որտեղ ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ներեցեք, ես Ավետից ուզում եմ ներողություն խնդրել, որ շատ վատ խոսեցի իր հետ։ Ուղղակի ես էլ վատ զգացի ու շատ կներեք, եթե նեղացել եք ինձ, ես կապացուցեմ, որ լավ բնավորություն ունեմ։ Ապացուցի ես դրանից միայն։ Ես կապացուցեմ, շատ շնորհակալություն։ Տեսություն։ Ես ված մնավորություն չունեմ ու սիրում եմ շփվել մարդկանց։ Okay, մարդիկ հասկացան, ժյուրի անդամները հասկացան, նրանք քեզ ասեցին այո, հուսով լինելով, որ ամեն ինչ տենց չի, ոնց որ եղավ բեմի վրա։ Այսինքն դու կգաս հաջորդ փուլ եւ կապացուցես, որ դու այդ մնավորությունը չունես։ Ամեն ինչ անցել է, այո, վերջացել է, ժպտամի հետ ու գնա։